Nici mai, nici mai.
Kemeni aynak, asta yaşka verelim. Եվ պատահական չէր, որ մեր սիրելի Դասվար Բադալյանը փորձեց ավարտական հանդեսը հաղթական մայիսով ավարտել։ Ավարտում են 4-րդ դասարան, բնականաբար Դասվարը պետք է փոխարինվի դասեկով, եւ ուզեց հաղթական հոգի, հայի բնորոշ մարտական հոգի սերմանել մեր երեխաների մեջ։ Նորից եմ կրկնում, նախ ուզում եմ շնորհավորել բոլորիս Պայիսյան Երատոնի կապակցությամբ։ Եվ այդ երատոնը հաղթանակները մենք հենց այնպես չէ, որ ձեռք ենք բերել, հենց այնպես չէ, որ մենք այդ հաղթանակները ունեցել ենք։ Այդ հաղթանակների արդյունքը հիմքում միշտ էլ դրված է այս մատաղ սերնդին դաստիարակողների կողմից, նրանց մեջ դրած հոգի և ավյունը։ Եվ ես այսօր մեկ անգամ ևս համոզվում եմ, որ մենք ունենք այնպիսի երեխաներ, այնպիսի սերունդ է մեծանում, որ կարող ենք վստահել մեր ապագան։ Ոչ միայն տղաների, որոնց մեջ ամենականություն է խոսում տղամարդում բնորոշ, հային բնորոշ, փառք ու պատիվ, նրանցից ամեն մեկի շարժումները արդեն խոսում են նրանց դաստիարակության մասին։ Նաև աղջիկների ոգևորությունը, որով ես կարող եմ վստահասել, հերոսներ ծնող մայրեր են ապագա մեր աղջիկները։ Եվ պատահական չէ, որ լավ մայրերից լավ տղաներ են ծնվում, եւ այստեղ կանգնած յուրաքանչյուրը այսպիսի լավ ծնողի հոգու ճիճն է, նրա հոգու արգասիքն է, որ այսօր մենք վայելեցինք այս բեմահարթակից։ Չեմ ուզում վատ տրամադրություն ստեղծել, այնուամենայնիվ մենք նաև չենք կարող մոռանալ մեր անցյալը, չենք կարող մոռանալ զոհերին, չենք կարող մոռանալ բոլոր նրանց,
ովքեր ուղակի թե անուղակի ճանապարհով իրենց կյանքը նվիրել են այսօրվա մեր խաղաղ օրվան, այսօրվա մեր երաթոնին, որ մենք խաղաղ պայմաններում կարողանում ենք բեմահարթակից երեխաների միջոցով արտահայտել մեր ոգին, մեր դաստիարակությունը, մեր կրթությունը, մեր հաղթանակները. Այսպիսի երեխաների դաստիարակությամբ է պայմանավորված այսօրվա մեր սահմանների ամրությունը. Ուստի երևի թե շնորհավորելով բոլորիս, ընդամենը մի բան կասեմ, նախ ուզում եմ շնորհակալություն հայտնել ձեզ Տիկին Բադալյան, խնդրում եմ շատ հյուզվեք, առաջ եկեք, հաղթական ավարտեք դուք այսօր տոնում ձեր երեխաների, ձեր սաների միջոցով. Դա մեկ օրվա արդյունք չէ, եթե ուզեիք էլ մեկ ժամվա ընթացքում, մեկ ամսվա ընթացքում չէիք կարող այսպիսի գեղեցիկ հանդես կազմակերպել, եթե դուք ի սկզբանե առաջին դասարանից մեր երեխաների մեջ չսերմանեիք հայրենասիրություն, մարդասիրություն, ուժեղություն, կամքի դրսևորում և այն ամենը, ինչին մենք այսօր ականատես եղանք։ Ես ուզում եմ շնորհակալությունը հայտնել նաև մեր երկերաշտության ուսուցչուհուն, որովհետև տեսեք, դա մարդու տեսակով է պայմանավորված։ Աշխատանքի ուսուցման ուսուցչուհին էլ ուսուցիչները կարող են նման արդյունքի հասնել։ Երկի ուսուցչուհին, եթե կարող է ամեն մի դասարանի հետ, այս տարի մենք 12 հանդես ունենք, 12 դասարանների հետ երբեք կրկնվող երգեր չեն լինում, բոլորովին նոր երգեր, ու այս երգերային երգերն են, երգի որակից կապված է երեխաների դաստիարակությունը։ Աննա ջան, շնորհավորում եմ, Թադևոսյան ջան, շատ ապրեք, շատ ապրեք։